Պարոն Միրզոյան, ես մի անգամ եմ մանկապարտեզում կողքի աղջկա մազն եմ քաշել, հույս ունեմ չեք ասի, որ դա ինձ զրկում է հարց տալու իրավունքից։ Հայաստանի Հանրապետությունը ստեղծվեց Բաթումի պայմանագրով մոտ 12,000 քառակուսի կիլոմետրի վրա, հանձնվեց բոլշևիկներին մոտ 30,000 քառակուսի կիլոմետր տարածքով, իսկ այդ ընթացքում ինչքան էլ կապ չունի, սկսվեց 12 Այսքան ծիծաղալու բան ասի, պարոն Նազարյան, սկսեց 0-ից 12-ով ֆիքսվեց, 30-ով հանձնվեց։ Դուք որ առաջի փոխվարչապետ էիք, հանգիստ գնում էիք Ստեփանակերտ, որովհետև 42,000 քառակուսի կիլոմետր այն տարածքը, որ հանգիստ գնում էիք։ Հիմա Հայաստանի ինքնիշխան իրավազորության ներքո գոնե 28,742 քառակուսի կիլոմետր, այսօր ձեր իշխանության ներքո 200 քառակուսի կիլոմետրով պակաս եւ կար Արցախի Հանրապետություն 12,000 քառակուսի կիլոմետր ինքնիշխան իրավազորության ներքո, բայց ձեր հարցերին պատասխանեմ չկռվենք, ուրեմն ֆիքսենք, ամերիկացիների հետ մոտ 5 ամիս առաջ ստորագրել եք փաստաթուղթ, դեռ չեն ժամանել եւ դեռ ինչ է արվել, որևէ պատասխան չնշվեց, վիզայի ազատականացման հետ կապված քննարկում եք, բայց ոչ մի լավ բան դեռ չկա, ես առաջի Շենգեն, դեռ Շենգեն չէր, գերմանական վիզան 96 թվին եմ ստացել, 5 օր է տևել, դիմումը ներկայացնել, գնալ հարցազրույցի, գնալ անձնագիրը վերցնել, այսօր հիմա բոլորով ստեղում ձեռը հեռախոս կա, մի հատ փորձենք որևէ վիզայի կենտրոն, որևէ երկրի համար փորձենք ժամադրություն ստանալ, տեսնենք քանիսս, այսքանիցս կհաջողի, որևէ արդյունք ոնց որ թե չկա, եմը գործընթաց, ես չասեցի, դիմումը ներկայացրել եք, թե չէ, ես ասել եմ, օրենքի ընդունման վարքյանից, մինչև այսօր, ինչ որ քայլ արվել է, թե չի Դեպի Համզաչիման, օրենքն ասում է, ԵՄ-ի հետ դեպի Եվրոպական միություն, լավ, դեպի անդամակցության գործընթաց Եվրոպական միությանը, դեպի ուղղությամբ, դեպի Բրյուսել, լավ, ինչ քայլ է արել։ Այո, տեսեք, իսկ գիտեք ինչքան չվող թռչունկավոր չվում թռչում, հիմա պետք է արդյունքի մասին խոսանք, հիմա եթե տենց պետք է խոսանք, տենց խոսանք։ Եվ երկրորդը խաղաղության պայմանագիրը էլի մի հարց կար։ Ինչի ենք մենք դրա մասին իմանում Բաքվից։ Եվ երկրորդը կար նույն ծրագիրը, որ նայում ենք, օրինակ կառավարության այս տարվա, որը ներկայացրել էիք նախորդ տարվա կատարողականի հետ կապված, ասում եք երկու կետ ենք ներկայացրել Ադրբեջանը, սպասում ենք Ադրբեջանից պատասխանին։ Ադրբեջանը չպատասխանեց, դուք ընդունեցիք ադրբեջանական շարադրանքը։ Այդ տեքստը դրա մեջ ինչ քաջություն կար, դա ինչով են նպաստում մեր անվտանգությանը, իրանք շարունակաբար կրակում են, երրորդ զինվորական օդանավականն են բացել մեր սահմաններին, զենքի գնման ծավալները աճել են, Ադրբեջան, Թուրքիա, Պակիստան զորավարժությունների ինտենսիվությունը աճել է, ինչով ենք մենք մեզ ավելի ապահով զգում, քան թե մինչև այն վարկյանը, երբ այդ երկու կետերը համաձայնեցված չէին եւ Ադրբեջանը չէր հայտարարել, որ Հայաստանը եւ Ադրբեջանը համաձայնվել են այդ երկու կետի եւ վերջնական պայմանագրի շուրջ։ Պարոն Խաչատրյան, ընդհանրապես չեմ խուսափում, շարունակենք խոսակցությունը, եթե պարոն Խանդեյան հնարավորություն տա մի հատ արձագանքենք, մի հատ, այսինքն եթե որևէ բանի չեմ անդրադառնում, հանկարծ տպավորություն չլինի, որ թեմա կա, որի շուրջ խուսափում եմ խոսալ։ Օրինակ, որ ասում եք, որ մենք ստացանք այսքան, ժառանգեցինք այսքան, դուք էլ հանգիստ գնում եք Արցախի Հանրապետություն։ Որ ասում եք Արցախի Հանրապետություն, մի հատ խնդրում եմ, կասեք ինչ նկատի ունեք։ Կարակ հետո կարակ գնանք մամուլի ասուլիստակ, եթե նույնիսկ պարոն Խանդեյանը չի, ես ուղղակի ասում եմ իմ տարակուսանքը, այսինքն նայեք, դուք տենց հպարտ դեմքով ասում եք Արցախի Հանրապետություն, բայց մի հատ կարակ ասեք, կար Արցախի Հանրապետություն ձեր համար գոնե, դուք երբ որ իշխանություն եք, կար ճանաչված Արցախի Հանրապետություն,
Պատասխանը ակնհայտ է, չէ։ Սա ինձ ստիպում է ենթադրել, որ դա սովորական քարոզչական են հնարքներից է, հայրենասիրականի անվան տակ սիրուն փաթեթներից, որի տակ դուք լրիվ ուրիշ բաներ եք պայմանականորեն վաճառել Հայաստանի Հանրապետության ժողովրդին։ Հետևաբար կրկին այս արտահայտությունը ես ասում եմ, հալվա ասելուց բերանը չի քաղցրել, որ դուք շուշուտ ասում եք Արցախի Հանրապետություն, ճանաչեիք այդ Արցախի Հանրապետությունը, հետո էլ կասեք, հետո რა կասում եք, մենք ձեզ թողել ենք 42000 քառակուսի կիլոմետր, ես հարցնում եմ, ինչ Հայաստանի Հանրապետություն, դե տենց հա դուխով ասեք հա, որտեվ էտել էր տարբեր, մի րոպե, դա էտել էր տարբերակ, ասել չենք ճանաչում Արցախի Հանրապետություն, այդ սա հիմա ճանաչում ենք Հայաստանի Հանրապետություն։ Ախր դուք ոչ եք արել, ոչ լուծման եք գնացել, ոչ հայտարարել եք դա հանրապետություն անկախ, ոչ հայտարարել եք Հայաստանի մաս, ոչ զիջել եք, ոչ չեք զիջել, ուղղակի անverջ, անսահման ձգել եք ստատուս քվոն, իմանալով, որ դա մի օր պայթելու է ժողովրդի գլխին։ Եվ էլի պատահական չի, ուզում եմ հիշեցնեմ, 2018 թվականի դեմոկրատական ոչ բռնի թավշյա հեղափոխությունից հետո, երբ որ մենք նոր ձևավորում ենք իշխանության մարմինները, երբ որ նոր առաջնորդություններ ենք սահմանում, փորձում ենք իրականացնել, ես հիշում եմ այդ օրերին այդ բանը լայնածավալ վայրահաչ են մասին, որ հեսա սրանք հողեր են տալու։ Մենք էլ այնքան միամիտ էինք, որ այդ ժամանակ սի գլխի էլ չէինք ընկնում, ինչի մասին են խոսում, ես ինչ աբսուրդ մեղադրանքներ են հիշեցնում։ Ես սա ինչի եմ ուզում ասում։ Ուզում ցույց տալ, որ դուք լավ էլ իմացել եք, որ այդ մի օր պայթելու է, եւ հետեւաբար իմ համար սա ձեզ անձնապես չեմ ասում, չնայած համարձակություն ունեմ ասելու, որ նաեւ կարծում եմ անձնապես էլ մաս եք այդ ամեն ինչի։ Իմացել եք, որ այն գիծը, որ ոչ մի հստակ բան չի կարել, եւ իմացել եք, որ դա մի օր պայթելու է ժողովրդի գլխին։ Եվ այդպես էլ եղել է։ Ցավոք սրտի մենք եւ հայ ժողովուրդը եւ ես անձնապես չենք ունեցել բավարար խելք, քաղաքական հասունություն, քաղաքական միտք, եթե կուզեք, ժամանակին ճիշտ կողնորոշվելու գլխի ընկնելու եւ գնալու զիջումների, գնալու լուծումների ասում եք ինչ այդ երկու պայմանագրին վերադառնալով ինչը ձեզ ստիպեց այդ երկու կետի շուրջ վերջին քննարկող երկու կետի շուրջ էլ համաձայնության գալ ասեմ պարոն Խաչատրյան չնայած վստահաբար չեք կիսի բայց կապ չունի դրանից իմ պատասխանը չի փոխվում ուրեմն եկավ մի պահ երբ մենք մտածեցինք որ հետագա ուրեմն բանակցությունները մնացած քննարկվող ձևակերպումների շուրջ քիչ հավանական է, որ կտան ուրեմն ցանկալի արդյունքներ եւ կստացվի մի իրավիճակ, որ հետագա քննարկումները, որոնք կրկին աղոտ հեռանկարով քննարկումները, ուրեմն հարցականի տակ կդնեն արդեն իսկ համաձայնեցված շատ էական ուրեմն ձևակերպումները Եվ այդ պատճառով նաև մենք վերջին գործողությունը, որ արվել է, մենք հայտնել ենք վերջին տարբերակի, վերջին առաջարկի շուրջ մեր ուրեմն համաձայնության մասին։ Սովորական բանակցություններ, ցանկացած բանակցություններում վերջում մեկը ասում է, լավ, այս վերջի ասածը բան է, ընդունելի է եւ այդտեղ տեղա ունենում պայմանավորվածություն, պայմանագիր։ Մեր դեպքում պայմանավորվածությունը տեքստի շուրջ տեղի ունեցել, ստորագրությունը դեռ չէ, բայց հուսանք առաջիկայում դա էլ կլինի։